քրեական ենթամշակույթի դեմ միայն օրենսդրական փոփոխություններով պայքարը անհնարին կլինի։ Ինքներդ հասկանում եք, որ պետք է դրան զուգահեռ կատարվեն բազմաթիվ զուգակցված միջոցառումներ։ Ինչպես նշեցի, պետք է աշխատանքը քրեակատարողական ծառայողների դարձնենք ավելի գրավիչ, դրա համար պետք է աշխատավարձը բարձրանա, ինչի, այսպես ասած, երաշխիքները և նախապայմանները ստեղծվել են։ Պետք է բարելավեն քրեակատարողական հիմնարկների շենքային պայմանները։ Ծառայության կատարման համար պետք է ստեղծվեն գրավիչ պայմաններ։ Հոգեբանական սոցիալական ծառայությունը լուրջ խնդիրներ ունի անելու, յուրաքանչյուր դատապարտյալի կալանավորի հետ առանձին վերսած պետք է իրականացվեն աշխատանքներ, պետք է կազմեն անհատական պլաններ, սոցիալ հոգեբանները պետք է աշխատեն և կազմեն յուրաքանչյուր դատապարտյալի մասով ուղղման անհատական պլաններ։ Իսկ հիմա ես կհնչեցնեմ վիճակագրական տվյալներ, կպատկերացնեք, թե ինչ եմ ասում, որ աշխատավարձը պետք է բարձրանա։ Մենք ամենամեծ քրեակատարողական հիմնարկում Արմավիրում, որտեղ պահվում են շուրջ 750 դատապարտյալ և կալանավոր, ունենք ընդամենը 3 հոգեբան։ Այդ 3 հոգեբանը, որ տուն էլ չգնան, չեն հասցնի այդ դատապարտյալներին համապատասխան ծառայություններ մատուցել։ Բայց էլի դրվածքը այնպեսին է, որ ցանկացած ինքնավնասման, ցանկացած հացադուլի, ցանկացած ուրեմն ինքնասպանության հակում ունեցող անձի հետ այդ հոգեբանները մշտական աշխատանքներ են տանում և դա իմ պահանջն է։ Խոսք կգնա, վստահ եմ, ինքնասպանությունների և մահվան դեպքերի հետ կապված, ես կներկայացնեմ վիճակագրությունը, ասեմ, որ ինձ համար ևս դա շատ ցավալի է, և ինչպես և ցանկացած նորմալ գիտակից մարդ, երբ որ ես լսում եմ այդ գոթը, մեծ ցավ եմ ապրում և հավատացնում եմ, որ ամեն ինչ անելու եմ, որպեսզի նպաստող և ծնող պատճառները, պայմանները վերացնեմ։ Հիմնականում, ուրեմն 2019 թվականի վիճակագրության մասով ասեմ, ինքնասպանություն գործած անձինք 5 են, բոլորն էլ ուրեմն եղել են կալանավորներ, և հիմնականում իրանց, այսպես ասած, դժգոհությունը պայմանավորված չի եղել քրեակատարողական ծառայության հետ։ 5 դեպքերով էլ հարուցվել են քրեական գործեր, 2 դեպքերով քրեական գործերի վարույթները ավարտվել են և կարճվել են հանցադեպի բացակայության պատճառով։ Մեկով ուրեմն անձը եղել է պարսկահայ, դատապարտված է, մեղադրվել է ուրեմն թմրամիջոցների ապօրինի շրջանառության համար և թողել է հետ գրություն, խնդրելով ինքնասպանության հարցում որևէ մեկին չմեղադրել, մյուսով, որով նախաքննությունը ևս ավարտված է, ինքնասպանություն կատարող անձը մեղադրվել է անչափահասին սեռական անձեռնմխության նկատմամբ ոտնձգություն կատարելու համար, և հասկանել է, որ ինքնասպանության շարժառիթը հենց դրանով էլ պետք է լինի պայմանավորված։ Բայց ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ինքնասպանությունների համար որոշակի նախապայմանները ստեղծում նաև զբաղվածության չապահովումը։ Եվ ես որպես ստրատեգիական առաջնային խնդիր իմ համար նպատակ եմ դրել, որպիսի առաջիկայում նպաստեմ հնարավորինս, որպիսի ապահովի դատապարտյալների զբաղվածությունը։ Ինչպես գիտեք, այդ նպատակով կոչված է զբաղվելու դատապարտյալների աջակցության հիմնադրամը, որի լիազոր մարմինը արտադրության նախարարությունն է, ես ինքս հոգաբարձությունների խորհրդի անդամ եմ, և
Ներկայումս ձևավորել եմ աշխատանքային փորձ, որպեսզի ուսումնասիրեն միջազգային պրակտիկան և փորձենք տեղայնացնենք, թե ինչպես կարելի է դատապարտյալների համար հենվելով միջազգային հաջողված փորձի վրա տեղում ստեղծել աշխատանքի համապատասխան պայմաններ, միգուցե մտածենք և առաջարկենք, որպեսզի գործառույթները որոշակի չափով պատվիրակվի նաև մասնավոր ընկերություններին։ Անհրաժեշտ է կատարել մեծ ներդրումներ, որովհետև դատապարտյալների աջակցության հիմնադրամը չեմ վարանի ասել ոչ արդյունավետ կառավարման արդյունքում կուտակել է մեծ պարտքեր և այդ պարտքերի առկայության պայմաններում ինչքան էլ փորձեն հեռանկարը ապահովելը շատ դժվար պետք է դժվար ինքը լինի։ Ես հիմնականում ավարտեցի, կուզենայի երկու խոսքով նշել նաև արգելված իրերի թմրամիջոցների հայտնաբերումների հետ կապված վիճակագրությանը, իսկ այդ մասով դուք ինքներդ համոզվել եք, որ նույնպես ակտիվ աշխատանքներ են իրականացվում և վիճակագրությունը վարկերպով այդ մասին վկայումն է, մենք պարբերաբար մեր կայքերում օպերատիվ կերպով ներկայացնում ենք արգելված իրերի հայտնաբերման ձախողված ներթաթացումների փորձերի, արտանետումների փորձերի վերաբերյալ տեղեկատվությունը և հանրությունը ժամանակին իրազեկվում է և դա նույնպես կանխարգելիչ որոշակի բնույթ է ունենում, ասեմ, որ եթե նախկինում արգելված հեռախոսը դատապարտյալին կամ կալանավորին քրեակատարողական չակերտավոր ծառայողների կողմից հասցնելը նույնպես ունեցել է որոշակի դրույքաչափեր և այդ կոռուպցիոն մեխանիզմները գործել են, այսօրվա հենց գիշերվա դեպքը վկայում է այն մասին, որ գրեթե բացառվել են այդ հնարավորությունները, քանի որ արտանետումով են փորձում հեռախոսները տեղ հասցնել և այդ արտանետումների փորձերն էլ ձախողվում են։ Մենք ունեցանք նաև զավեշտալի դեպքեր, այսպես ասած արգելված իրերի ներթափանցման, նույնիսկ աղավնիներով, դրոններով էին փորձել թմրամիջոցներ հասցնել դատապարտյալներին, նույնիսկ Գյումրվա Քյալայի մեջ թմրամիջոց էին թաքցրել և որպես հանձնուկ ներկայացել էին մեր ծառայողների աչալրջության արդյունքում նմանատիպ դեպքերը նույնպես բացահայտվել են և հարությունը ժամանակին իրազեկվել է։ Ես հավատացնում եմ, որ համակարգային կոռուպցիան ծառայությունից վերացել է։ Կան առանձին մանր մուներ ճակերտավոր, այսպես ասած, գողեր։ Եվ այսօրվա իմ հնչեցրածը դրա ոնց որ ասած առավոտյան է, որ մենք ինքներս ենք պայքարում այդ ինչ էին ասում, ինչերի մասին, այդ հայերեն բառն եմ ուզում հիշեմ, այդ օբրոտնի վ պագոնախ, այդ մեր օբրոտնիների դեմ մենք ինքներս ենք, ուրեմն, պայքար մղում, և այսօր երկուսը վստահ եմ կձերբակալվեն և հատուկ քնչական ծառայությունում իրականացվի համապատասխան նախաքննություն և կպատժվեն օրենքի ողջ խստությամբ, ինչպես նշեցի մեկ ամիս առաջ, մենք ինքներս հենց էլի մեր ծառայողներին մերկացրեցինք և սկուտեղի վրա ներկայացրեցինք հատուկ քնչական ծառայությունը և բոլորն էլ գիտեն, որ դա իմ պահանջն է, ով որ փորձի խախտել այդ ոսկե կանոնը կպատժվի օրենքի ողջ խստությամբ։